Ամփոփ տեղեկատվությամբ իրական դուրերը շարունակում է իր աշխատանքը Նոր Հայաստան հեռուստաընկերության եթերում, տաղավարում կաշխատի Յուրա Վահանյանը, բարի ուշ երեկո։ Նոյեմբերի 10-ին լույս 11-ի գիշերը Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները տարբեր տրամաչափի հրաձգային զինատեսակներից կրակ են բացել հայ-ադրբեջանական սահմանի արևելյան հատվածում տեղակայված հայկական դիրքերի ուղղությամբ, այս մասին հայտնում են Պաշտպանության նախարարությունից։ Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները կիրառել են նաև ականանետ, հայկական կողմը կորուստներ չունի, ժամը 9-ի դրությամբ իրադրությունն առաջնագծում հարաբերականորեն կայուն է։ Արցախի Հանրապետության Պաշտպանության բանակից էլ հայտնում են, որ Ադրբեջանի Պաշտպանության նախարարության տարածած հաղորդագրությունն այն մասին, թե իբր Պաշտպանության բանակի ստորաբաժանումները նոյեմբերի 10-ի լույս 11-ի գիշերը կրակ են բացել Արցախի Հանրապետության Մարտունու շրջանի օկուպացված տարածքներում տեղակայված ադրբեջանական դիրքի ուղղությամբ հերթական ապատեղեկատվությունն է։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ներկա է գտնվել Կոտայքի մարզի Եղվարդ համայնքում հիմնված համակցված կերերի նոր գործարանի բացման արարողությանը։ Միջոցառմանը ներկա են եղել փոխվարչապետ Համբարձում Մաթևոսյանը, Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանը և այլ պաշտոնատար անձինք։ Գործարանի կառուցման ծրագիրը կյանքի է կոչվել Enterprise Armenia-ի ներդրումների աջակցման կենտրոնի օժանդակությամբ։ Վարչապետը շրջայց է կատարել գործարանով, ծանոթացել իրականացված աշխատանքներին և արտադրական պրոցեսին։ Գործարանի ղեկավարները վարչապետին տեղեկացրել են, որ ներդրվել է ավելի քան 7 միլիարդ դրամ և ստեղծվել 100-ից ավելի նոր աշխատատեղ։ Ազգային ժողովի եվրոպական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Արման Եղոյանը տեղեկացնում է Լիտվայի արտաքին գործերի նախարար Գաբրիելյուս Լանդսբերգիսի հրավերով գտնվում է Վիլնյուսում մասնակցելու ժողովրդավարության ապագան խորագրով բարձր մակարդակի խորհրդաժողովին։ Մոտ 30 երկրների ու կազմակերպությունների ներկայացուցիչների մասնակցությամբ քննարկվում են ժողովրդավարական պետություններին և համակարգերին սպառնացող ժամանակակից մարտահրավերները և դրանց հաղթահարման ուղիները։ Այս համատեքստում ներկայացրեցի Հայաստանի առջև ծառացած խնդիրները, մասնավորապես Հայաստանի վրա Ադրբեջանի հարձակման ու ագրեսիվ քաղաքականության հեռահար նպատակներն ու խորքային դրդապատճառները, Facebook-ի իրեջում հայտնել է պատգամավորը։ Ազգային ժողովի պատգամավոր Ռուստամ Բաքոյանն էլ Facebook-ի իրեջում տեղեկացրել է Լյուքսեմբուրգի խորհրդարանը պաշտոնապես ճանաչել է եզդիների ցեղասպանությունը։ Եզդիների ցեղասպանության պաշտոնապես ճանաչող օրենքի նախագիծը ընդունվեց միաձայն քվեարկությամբ։ Մեծ երախտագիտություն ենք հայտնում Լյուքսեմբուրգի կառավարությանը և խորհրդարանին եզդի համայնքին շարունակական աջակցության և իսլամական պետություն ահաբեկչական խմբավորման կողմից մարդու իրավունքների խախտումների դեմ պայքարի համատեքստում նրանց ջանքերի համար։ Շնորհակալ ենք, որ գործում են հանուն պատմական արդարության և դրա վերականգնման իշահ մարդու ու քաղաքացու իրավունքների և իշահ եզդիական դատի, գրել է Բաքոյանը։ Չվճարված հարկային պարտավորությունների գանձման ու գույքի արգելքի վարչական վարույթների վերաբերյալ փաստաթղթերը ծանոթվում են էլեկտրոնային եղանակով, պետական եկամուտների կոմիտեից հորդորում են հարկ վճարողներին հաճախ ստուգել անձնական էջում տեղադրվող փաստաթղթերը։ 2022 թվականի հոկտեմբերի 1-ին ուժի մեջ է մտել Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում փոփոխությունները լրացումներ կատարելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքը, համաձայն որի հարկ վճարողները չվճարված հարկային պարտավորությունների գանձման և գույքի արգելանքի վարչական վարույթների շրջանակներում պարտադիր ծանոթման ենթակա փաստաթղթերին համարվում է պաշար ծանոթված հարկային մարմնի հաշվետվությունների ներկայացման էլեկտրոնային կառավարման համակարգի հարկ վճարողի անձնական էջում տեղադրելու օրվանից, որոնք ուժի մեջ են մտնում պաշար ծանոթման հաջորդ օրվանից։ Այս դեպքում պարտադիր ծանոթման ենթակա փաստաթղթերն են արձանագրությունները, ծանոթագրերը, գույքի արգելանքի հանձնարարագրերը և որոշումները։ Մինչ նշված փոփոխությունը նախկինում ևս պարտադիր ծանոթման ենթակա փաստաթղթերը տեղադրվում էին հարկ վճարողի անձնական էջում, սակայն եթե 5 աշխատանքային օրվա ընթացքում հարկ վճարողը մուտք չէր գործում անձնական էջ, ապա այդ ծանոթությունները տեղադրվում էին ազդարար.am էլեկտրոնային կայքում, ինչպես նաև ուղարկում էր հարկ վճարողի փոստային էլեկտրոնային հասցեով։ Բայց հաշվի առնելով, որ բազմաթիվ դեպքերում հարկ վճարողները մուտք չէին գործում նաև ինձ էլեկտրոնային փոստի հասցեներ, ինչպես նաև ազդարար.am կայք, ստացվում էր մի իրավիճակ, երբ հարկ վճարողները չէին կարողանում օգտվել իրենց լսված լինելու իրավունքից և ներկայացնելու վարույթի շրջանակներում բացատրություններ և առարկություններ, ինչը նաև հիմք էր հանդիսանում, որպեսզի դատարանում վիճարկեին հարկային մարմնի կողմից ընդունված վարչական ակտերը։ Հարկ վճարողներին հորդորում ենք, որպեսզի այսուհետ ավելի հաճախ մուտք գործեն իրենց անձնական էջ և ծանոթանան հարկային մարմնի կողմից ուղարկված ծանոթություններին, ինչը հնարավորություն կտա օգտվել վարչական
վարույթում լսված լինելու իրավունքից եւ ներկայացնելու բացատրություններ եւ առարկություններ։ Հոկտեմբերի 1-ից սկսած արդեն իսկ հարվածարողների անձնական էջերին ուղարկվել է շուրջ 27,000 պարտադիր անուսման ենթակա փաստաթղթեր, որոնք կարող են հարկվածարողները տեսնել ծանոթություններ բաժնի, ծանոթավորի որոշումներ ենթաբաժնում։ Հայտնաբերվել է 160 փաթեթ շոկո, քրեական ոստիկանության նոր ստորաբաժանման հերթական բացահայտման մասին է հաջորդ տեսանյութը։ Քրեական ոստիկանության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչության կազմում գործող համացանցի միջոցով թմրամիջոցների ապօրինի շրջանառության դեմ պայքարի բաժինը շարունակում է արդյունավետ աշխատանքը։ Օրերս բաժնի աշխատակիցները ստացել էին հերթական տեղեկությունը, որն իրացրին ոստիկանության քանաքեր Զեյթունի բաժնի ծառայողների հետ համագործակցությամբ։ Նոյեմբերի 4-ի առավոտյան օպերատիվ տեղեկություն իրացնելիս մայրաքաղաքի Ռուբինյանց և Ահարոնյան փողոցների խաչմերուկում ձերբակալվեցին և իրենց վարած մեքենաներով հանդերձ քանաքեր Զեյթունի բաժին տեղափոխվեցին Երևանի բնակիչ 29 և 31 տարեկան տղամարդիկ։ Հիմնավոր կասկած կար, որ նրանք ապօրինի պահում օգտագործում և իրացնում են թմրանյութ։ Հետագա միջոցառումներով հայտնի դարձավ, որ մեքենաներից մեկում կա թմրանյութ, որը պատրաստվում էին իրացնել Telegram-յան ալիքի միջոցով։ Նիսանի զնությամբ հայտնաբերվեց փայլատի թեղը 160 փաթեթ, որոնք լցված էին շոկո տեսակի թմրանյութով, ընդհանուր քաշը կազմեց 228 գրամից ավելի։ Նշանակվել է փորձաքննություն, նախաքննությամբ հանգամանքները պարզվում են, իսկ քրեական ոստիկանության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչության աշխատակիցները նորաստեղծ բաժնի ծառայողների հետ միասին շարունակում են արդյունավետ պայքարը նաև համացանցային հանցագործությունների դեմ։ Ծանուցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Պեմզաշենում կատարված սպանությունների գործով ակնկալվում է քաղաքացիների աջակցությունը, խոստանում են դրամական պարգև ոստիկանության անդրադարձը։ Նոյեմբերի 9-ին Շիրակի մարզի Պեմզաշեն գյուղում առանձնապես ծանր հանցագործություն էր կատարվել։ Ժամը 12:28-ին Արտիկի Հրշեշ փրկարական ծառայությունից ոստիկանություն հաղորդում էր ստացվել, որ Պեմզաշենի դպրոցի դիմացի տան դուռը փակ է։ Հրշեշ փրկարները բացել էին դուռը, տան ննջասենյակում հայտնաբերվել էին 31-ամյա Զարինե Մելիքսեթյանի, նրա 12-ամյա Դստեր և 8-ամյա Որդու Դիերը կտրած ծակած վնասվածքներով։ Դեպքի վայր մեկնեցին իրավապահ մի շարք կարույցներ, ների ներկայացուցիչներ, նախաձեռնվեց քրեական վարույթ, որի շրջանակներում հետևողականորեն իրականացվում են օպերատիվ հետախուզական միջոցառումներ ու քնչական գործողություններ, կատարվածի հանգամանքները րոպե առաջ պարզելու ուղղությամբ։ Ոստիկանությունը դիմում է հասարակությանը, ակնկալելով քաղաքացիների աջակցությունն ու համագործակցությունը։ Դեպքի վերաբերյալ տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության ցանկացած ստորաբաժանում կամ զանգահարել 102-010-5906-60 հեռախոսահամարներով։ Կատարվածի բացահայտման առումով արժեքավոր տեղեկություն հայտնող անձի գաղտնիությունը երաշխավորվում է, ինչպես և նրան կտրվի դրամական պարգև։ 2020 թվականի սեպտեմբերի 27-ին պատերազմի լուրը ստանալուն պես Աժդահակ Կիրակոսյանը կամավոր մեկները ռազմաճակատ չհասցնելով փոխել նաև աշխատանքային արտահագուստը։ Մի քանի օր անց, նկատելով, որ մարտերն էլ ավելի են սաստկանում, իր դիմումի համաձայն հրաժարվել է իրեն կցված ավտոմեքենայից, մեկնել Շուշի ու հերոսաբար զոհվել Շուշիի մատույցներում սեփական տարեդարձի օրը։ 25-ամյակի մոմերն արդեն վառվում են ոչ թե սեղանի շուրջ, այլ Եռաբլուրում։ Անի Մնացականյանն է պատմում։ Ռամանատերնա ձերով Ապրիլյան պատերազմի մասնակից Աժդահակ Կիրակոսյանը կամավոր մեկնել էր մասնակցելու 44-օրյա պատերազմին։ 2 տարի առաջ նոյեմբերի 3-ին իրենց հատկացված թաքստոցում Աժդահակն ընկերների հետ նշել էր իր վերջին տարեդարձը։ 23-ամյակը նշել է հենց ռազմիդաշտում Շշիում եւ ասել է՝ դուք ինձանով չեք խաբել, ու գալու եմ տորթ եք դուք ինձ պարտք, ցավոք այդ տորթը իրեն չկարողացան ընկերները նվիրել։ Երեք քույրերից հետո ամենասպասվածն էր Կիրակոսյանների ընտանիքում, դեռ մանկուց նկարչության հանդեպ ունենալով մեծ սեր, զուգահեռ սովորում էր Ավետ Տերտերյանի անվան արվեստի դպրոցում, այնուհետև ընդունվել էր Երևանի պետական մանկավարժական համալսարանի կերպարվեստի բաժին։ Սպորտային ուղին ևս սկսել է մանկուց, ինքնուս տիրապետում էր բազմաթիվ երաժշտական գործիքների։ Պամ պամ պամ
Մարտական ուղին եւս շատ դժվար է միշտ լինում ներկայացնել, որտեղ հագեցած այնքան, ինչքան իր կյանքներ հագեցած։ Պատերազմը սկսվելու լուրը ես լսել եմ արդեն աշխատանքի վայրում, ասում եմ, ինչքան ուշ ապերա իմանա, այնքան ուշ կգնա, ցավոք միջև աշխատանքիս ավարտը արդեն քույրես ասեց հասի ապերը գնաց։ Միայն ցանկանում եմ, որ հեռախոսին գոնե պատասխանի եւ ասեի, խնդրում եմ, մի վարկյան սպասի գրկեմ, նոր գնա, բայց այդպես էլ չպատասխանեց։ Պատերազմի լուրը ստանալուն պես կիսաթողնելով աշխատանքը կամավոր ներկայանում է զինկոմիսարիատ։ Նա ռազմադաշտ պետք է մեկներ որպես վարորդ վիրավորներին մուրացան տեղափոխելու համար, սակայն իր դիմումի համաձայն որպես հրաձիկ մեկնել էր Շուշի։ Նամակ է գրում զինկոմիսարիատ, դիմում ինձ անհապաղ առաջնակից ուղեկրեք, և իր ըստ իր դիմումի արդեն հասնում է առաջնակից Շուշի, թեպետ իր տեսակն այնպիսին էր, որ այնտեղ էլ ինքը հանգիստ չէր, մեկնում է որպես ջոկի հրամանատար, հաշվի առնելով փորձը, քանի որ ապրիլյանին ժամկետային ծառայող էր։ Նոյեմբերի 3-ին հայտնվելով շրջափակման մեջ և ստանալով վիրավորում, չի ենթարկվել նահանջելու հրամանին և վիրավոր հրամանատարի հետ հերոսաբար զոհվել է Շուշիի մատույցներում, զոհվել հենց ծննդյան օրը։ Ես հիմա միայն մի ցանկություն ունեմ, այն ինչի համար, որ գնաց իմ եղբայրը, իմ եղբայրները, ես ուզում եմ, որ շարունակվում մեր հայրենիքը զորանալ։ Նրա մարմինը մարտի դաշտից դուրս է բերվել զոհվելուց միայն 10 օր անց, Աժդահա Կիրակոսյանը հուղարկավորվել է Եռաբլուրում նոյեմբերի 17-ին։ Աժդահակը կարող էր դառնալ մեծ նկարիչ, բանաստեղծ, պատմաբան կամ երաժիշտ, բայց դարձավ զինվոր, պաշտպանեց հայրենիքը։ Նա ամենակրտսերն էր ինչպես Շուշիի արագ արձագանքման վաշտում, այնպես էլ Կիրակոսյան ընտանիքում։ Անի Մնացականյան, Ժոր Հովսեփյան, Իրական լուրեր։ Վահագն Հովանիսյանը եւս 44 օրյա պատերազմի անմահ հերոսներից է, նա իր կյանքի գնով կասեցրել էր թշնամու հարձակումը նռնակի ձգանը քաշելով։ Զինուժի իմ գործընկերների անդրադարձը մեր ժամանակների հերոսի մասին է։ Դեռևս կոմանդորի Գևորգ Կիրակոսյանի մասին ռեպորտաժ պատրաստելիս նրա լուսանկարներից մեկում նկատել էինք ճիշտ նույն գլխարկը, որը մի առիթով տեսել էինք կրտսեր սերժանտ Վահագն Հովակիմյանի գլխին պատերազմական լուսանկարներից մեկում։ Գլխարկը Գևորգինն էր, իսկ թե ինչպես էր հայտնվել Վահագնի մոտ, ինչ կապ էին ունեցել Մատաղիսի այսօր արդեն լեգենդար երկու պաշտպանները, պետք է որ պատահական դիպված չլիներ։ Մոտ 4 տարի Վահագը եղել է Չիտայում, 2 տարեկան հասակից մինչև դպրոցական հասակը, նոր 2006 թվականին մենք որոշեցինք տեղափոխվել Հայաստան, որտեղ արդեն Վահագը պետք է գներ առաջին դասարան։ Դա չէ ուզում, որ Ռուսաստանում սովորել, այլ դպրոցը ճիշտ այնտեղ մաքուր արդեն ռուսերեն լեզվին հոյակապ տիրապետում էր, որտեղ դեռ մարդը պարտեզ էր գնացել և այլը, բայց որոշեցինք, որ պետք է գնան հայկական դպրոց և վերադարձանք Հայաստան։ Վահագնը դեռ վաղ հասակում էր տարբերվում, նա մտածողությամբ, ինտելեկտով նման չէր իր հասակակիցներին, հաճախում էր շախմատի պարապմունքների ու հաճախ էր ներգրավվում տարբեր մրցաշարերում և երբեմն էլ վերադառնում էր պարտված, բայց զարմանալիորեն երջանիկ։ Նա ինքը չէր պարտվում, խաղի ելքը ինքն էր այդպիսին ընտրում, որ մրցակիցն էլ վայել էր հաղթանակի բերկրանքը։ Երևի հենց այս վեհանձնությունն էր Վահագնի անբացատրելի ուժեղ ու կամային լինելու հիմքում, ու ամեն անգամ ինքն իր ուժից ասես էլ ավելի էր խանդավառվում, ուժի ուժեղ լինելու Վահագնի ընկալումներն այլ էին։ Պատմություն լավ գիտեր ու սուր վերլուծական մտքի շնորհիվ եղելությունների այսօրեական իրադարձությունների մասին ինքն իր հստակ դիրքորոշումներն ուներ, հիմնավորված ծանրակշիռ։ Հենց Վահագնի նախաձեռնությամբ ընտանիքը մեկնել էր Արցախ շրջագայության։ Անժելան հիշում է, բազմից սեր կրկնում, որ Արցախում է ծառայելու ու մնալու է Արցախում։ Միշտ մորն ասում էր, ոչ թե ասում էր, այլ կատակով ասում էր, «Մամ, ես գնալու եմ Մադաղիս ծառայեմ, կամ Եղնիկներ, հանկարծ չնեմ չիմանամ, ասես թե ինչ տեղ է, ես գնացե, ես ուզում եմ Ղարաբաղ ծառայեմ»։ Հոպարը որ ծառայելա ոնց է, նորմալ է, ամեն ինչ նորմալ, նորմալ ծառայելու եմ գամ։ 2019-ին Վահագնը ընդունվում է Երևանի Պետական համալսարանի Արևելագիտության ֆակուլտետ։ Հուլիսի 30-ին զորակոչվում է ժամկետային զինվորական ծառայության, ծառայության վայրը՝ Մատաղիս։
ճշգրիտ հաշվարկի բացառիկ կարողություններով, ռազմական գիտելիքներով եւ անբնական համարձակությամբ օժտված զինվորին հրամանատարությունը գործողում է սերժանտական դասընթացների։ Կարճ ժամանակ անց կրցեր սերժանտ Վահագն Հովակիմյանը ստանձնում է մարտական դիրքի ավագի պարտականությունները։ Վահագնը տիրապետում էր միանգամից մի քանի զինատեսակի, սովորում էր անընդհատ, նա պարզապես զինվոր չէր, հայրենիքի պաշտպան էր այս ձևակերպման ամենաուղիղ իմաստով։ Պատերազմի առաջին իսկ օրից Վահագնը առաջնագծի ամենաթեժ կետերում էր, մատաղիս թալիշ հատվածում։ Լինելով իր գործի գիտակը, Վահագնը պահանջված նշանառու էր, որին տեղափոխում էին դիրքից դիրք։ Եթե ասեմ, որ ես եմ այդպիսին դաստիարակել կամ ինչ-որ մայր ծնողն այդպիսին դաստիարակել, չէ, դա իրա գեների մեջ կար, որովհետև նա միշտ սիրում էր, պատմությունը շատ էր սիրում, հետաքրքրասեր էր, միշտ հարցնում էր, նմանավանդ այս մեր 90-ականների պատերազմի ժամանակ ինքը շատ հարցեր էր տալ, որովհետև փոքր ուրեղբարս նույնպես զոհվել է այդ պատերազմի ժամանակ, նա միշտ ուզում էր նմանվել, ես պետք է նմանվեմ իմ ուրեղբարին, էլի Վալոդյա ուրեղբարին։ Սեպտեմբերի 29-ից 31-ը Վահագնի հրաձգային վաշտը ընկնում է շրջափակման մեջ։ Վահագնը եւ իր հրամանատարը երկու օր կռիվ տալով երկուսով հետ են մղում թշնամու գրոհները։ Այսպես նրանք ապահովում են ծառայակից ընկերների անվտանգ նահանջը շրջափակումից դուրս բերելով մի ամբողջ վաշտ։ Վահագս որպես զինվոր, որպես տղամարդ կազմավորված բանակում այդ տարի 3 ամիս ծառայության ընթացքում, որովհետև ես իր ամեն շատ բան զգացի, փոփոխություններ դեպի այդ տղամարդկության, այդ ոգին իր մեջ, այդ հայրենիքի, այդ հայրենասիրությունը այդ երեխու մեջ արտնացել էր, մի տեսակ այլ ձև էր արտնացել։ Բարձունքը, որի պահպանությունը վստահված էր Վահագնի ստորաբաժանմանը, հայկական առաջապահ ուժերի համար ռազմավարական մեծ նշանակության կետ էր։ Կորցնելով առաջնագծի այս հատվածի վերահսկողությունը, փաստացի թշնամու առաջ բացվելու էին պաշտպանական գծի հյուսիսային հատվածի դարպասները, հակառակորդը հասնելու էր Մարտակերտ քաղաք։ Վահագնի անձնուրաց սխրանքի շնորհիվ հաջողվում է ժամանակավորապես կասեցնել հակառակորդի առաջխաղացումը։ Առաջի օրերն էր պատերազմի, զանգեցի, ասեցի, ոնց ես, հերոս տղես, ասեցի, հերոսանում եմ, մամ ջան, ուրախ սվարդ։ Հոկտեմբերի 13-ից ադրբեջանական զինուժը լայնածավալ գրոհի է անցնում։ Զինամթերքն արդեն սպառվում էր, տղաներից շատերը զոհվել էին, մյուսները տարբեր վիրավորումներ ունեին։ Վահագնն ու ընկերը լեյտենանտ Արսեն Նիկողոսյանը մնում են դիրքում ապահովելու իրենց մարտական ընկերների հետ նահանջը։ Հակառակորդը գրոհել էր ամբողջ ուժով, գործի դնելով թե հրետանի, թե ավիացիա։ Արսենը մարտի ընթացքում զոհվեց։ Թե ինչ էր զգում այդ պահին հենց նոր աչքի առաջ մարտական ընկերոջը կորցրած զինվորը, թե որքանով էր գիտակցում իր առջև դրված մարտական խնդրի լրջությունն ու կարևորությունը, դրա մասին հետագայում մարմինների որոնումների ժամանակ ադրբեջանցի զինվորականներն էին պատմել Վահագնի հորը Հրաչյային, վստահեցրել, թե իր որդին հերոսի պես է կռվել։ Մի օր երևի հանգիստ օր էր, թե ուղակի մտածում էր, որ էլ չի խոսելու, հոր հետ երկար զրույց ունեցավ, ասեց, պապ, գիտես հերը, թե Վահագս, ուզում եմ, որ գամ քո հետ, քո մոտը լինեմ, ասեց, չէ, պապ, ես քո իմացած կռիվը չի, դու գա ստեղ, ինչ անես, քո դու անելիք չունես ստեղ, դու գիտես, թե վարկյանը կյանք արժե, քանի անգամ եմ ես բան պրծե մահից։ Թեպետ արդեն վիրավոր, բայց Վահագնը շարունակում է կրակ վարել մինչև այն պահը, երբ նկատում է դիրք մտնող թշնամու զինվորներին ու ձգում նռնակի օղը։ Կյանք, կյանքի դիմաց, սկզբունքով։ Վահագնը իր անօրինակ սխրանքների համար պարգևատրվում է մարտական խաչ երկրորդ աստիճանի շքանշանով։ Վահագնի մարմինը հայկական կողմին հանձնվեց 85 օր հետո, և միայն այդ ժամանակ էր հայրը Հրաչյան հասկացել, թե ինչ նկատի ուներ ադրբեջանցի զինվորականը, որ մարմինների որոնողական աշխատանքների ժամանակ իրեն ասել էր, թե իր որդին հերոսի պես է կռվել։ Վահագնի մարմինը հայկական կողմին էր հանձնվել ամբողջությամբ ճանաչելի, անձնական իրերն ու անգամ ծոցագրպանի աստվածաշունչն իրենց տեղերում։ Ըստ երևույթին, հակառակորդն ինքն էլ հասկացել էր, թե ում հետ էր պատիվ ունեցել մարտնչելու։ Վահագնի հրամանատարները վստահեցնում են, որ Մարտակերտը կանգուն մնաց միմիայն Վահագնի և նրա նման զինվորների ու սպաների շնորհիվ, որոնք կարողացան անուրանալի պայքարի գնով կանգնեցնել հակառակորդի գրոհը։ Մի անգամ էլ զանգեց ուրախ, իր արածից ոգևորված,
Da, dar cărui arăcii nu are nerasă, mam, hima, papi, că herosațați asuma, vor iese le se rândigeror, heros nemce. Asuți hată, ghes, heroses, mechelase, sincer, masum. Ahar, papi, că e cu ahpera corțurel. Mecă patereaz mișamana, cara su mec, tvint asnu tare, ca e porna corțurel. Mecnel inusu ieri cu tvint. Qarabaghyan paterazmi zhamanak es inch asits asti chevak yes heros chem uzum ases chem mam esa ktesnas hamaskes ts pahel e vor beren patmutyun darn asti hatagh es duk beres yes kpahem thornerik ktsuits ta. Լուսանկարում Վահագնը Մատաղիսի զորամասի լեգենդար հրամանատարներից մեկի Գևորգ Կիրակոսյանի գլխարկն է կրում։ Բոլորը գիտեին, Գևորգն այս գլխարկն առանձնահատուկ էր սիրում, թե որքան է գնահատել Վահագնին ու նրա տեսակը հրամանատար Գևորգ Կիրակոսյանը, որ նրան է նվիրել իր գլխարկը, այժմ կարելի է ենթադրել, այժմ արդեն լուսանկարներին նայելով միայն։ Նաիրա Համբարձումյան, Ռազմիկ Տիգրանյան, Զինուժ։Շարունակում ենք թողարկումը միջազգային լրահոսով Ամերիկայի Միացյալ Նահանգների կոնգրեսի որոշ ծայրահեղ աջ օրենսդիրներ կոչ են անում ամբողջությամբ դադարեցնել Ուկրաինային տրամադրվող օգնությունը, այս մասին հայտնում է Washington Post-ը հղում անելով կոնգրեսի աղբյուրներին։ Պարբերականի տվյալներով հանրապետական կուսակցության ներկայացուցիչները կոնգրեսում արդեն բարձրացրել են Ուկրաինայի օգնության հարցը, որոշ հանրապետականներ կոչ են արել ամբողջությամբ դադարեցնել աջակցությունը, մյուսները առաջարկել են կրճատել այն։ Մինչև գարուն հավանաբար կպահպանվի ժամանակավոր ծախսերի օրինագիծը, որը նախատեսվում է ամսական մոտ 1.5 միլիարդ դոլարի օգնություն տրամադրել Ուկրաինային, այնուհետև կարող են սկսել քննարկումները։ Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղարությունն էլ հակառակը կոչ է անում շարունակել Կիևին ռազմական մատակարարումները։ Պետքարտուղարության խոսնակ Նեդ Փրայսը Ուկրաինային Ամերիկայի Միացյալ Նահանգների ռազմական օգնություն է խոստացել, այդ թվում հակաօթային պաշտպանության համակարգերի մատակարարում։ Իրանի Իսլամական Հանրապետության դեմ Ադրբեջանի զանգվածային լրատվամիջոցների եւ պաշտոնական անձանց կողմից հակաիրանական քարոշչության շարունակության ֆոնին 5-7 օրը արտաքին գործերի նախարարություն է կանչվել Թեհրանում Ադրբեջանի դեսպան Ալի Ալիզադեն, տեղեկացրել է Pars Today-ը։ Ադրբեջանի բարձրաստիճան պաշտոնյաների անբարյաց կամ հայտարարությունների եւ այդ երկրի զանգվածային լրատվամիջոցների ապատեղեկատվության նկատմամբ Իրանի դժգոհությունը եւ խիստ բողոքն է հաղորդվել Ադրբեջանի դեսպանին։ Ափսոսանք հայտնելով ստեղծված իրավիճակի վերաբերյալ Ադրբեջանի Հանրապետության դեսպանը հայտարարել է, որ անմիջապես Իրանի բողոքը կփոխանցի Բաքվին։ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը պնդում է, որ Ուկրաինայի շուրջ իրադրությունը չի կարգավորվի այնքան ժամանակ, քանի դեռ Ռուսաստանի Դաշնության ուժերը չեն հեռանա նրա տարածքից, այս մասին հայտնում են ամերիկյան լրատվամիջոցները։ Ես չեմ կարծում, թե հակամարտությունը կլուծվի մինչև այնքան ժամանակ, քանի դեռ Պուտինն իր ուժերը դուրս չի բերել Ուկրաինայից։ Նոյեմբերի 10-ին լրագրողների հետ հանդիպմանը ասել է Ջո Բայդենը արտասահմանյան շրջագայության մեկնելուց առաջ։ Լուսինե, ինչ շրջագայության մասին է խոսքը։ Նախատեսվում է նախագահ Բայդենի շրջագայությունը սկզբում Եգիպտոս, որտեղ նա կմասնակցի ՄԱԿ-ի կլիմայի փոփոխության խորհրդաժողովին, այնուհետև Կամբոջա կմեկնի, որից հետո Ինդոնեզիա, որտեղ էլ կկայանա արդեն G20-ի գագաթնաժողովը։ Շնորհակալ եմ։ Սամարգանդում Թյուրքական պետությունների կազմակերպության 9-րդ գագաթնաժողովի շրջանակում տեղի ունեցել Ադրբեջանի եւ Թուրքիայի նախագահների հանդիպումը։ Այն եղել է դռնփակ եւ տևել է 1 ժամ։ Ադրբեջանի ղեկավարը եւ Էրդողանը քննարկել են հոկտեմբերի 31-ին Սոչիում կայացած Պուտին-Փաշինյան-Ալիև հանդիպման արդյունքները եւ տարածաշրջանում ստեղծված իրավիճակը։ Նախագահները նշել են, որ երկու երկրների միջև բոլոր ոլորտներում բարեկամական եւ եղբայրական հարաբերությունների զարգացումը։ Ցեղասպանության կանխարգելման Լեմկինի ինստիտուտը դատապարտել է ցեղասպանական հռետորաբանությունը, որն Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևն օգտագործել է վերջերս Շուշիում ունեցած ելույթում, կրկնելով Հայաստանի վրա հարձակվելու սպառնալիքը։ Ինստիտուտի տարածած հայտարարության մեջ ասվում է, որ իրենք կոչ են անում միջազգային հանրությանը դատապարտել այդ հռետորաբանությունը, կանխելու ևս մեկ ցեղասպանություն հայերի նկատմամբ։ Հնդկական զինտեխնիկա արտադրող ընկերություններից մեկը 155 միլիոն Միացյալ Նահանգների դոլարով Հայաստանին կվաճառի 155 մմ տրամաչափի հրետանային ինքնագնաց կայանքներ։ Այս մասին տեղեկանում են հնդկական լրատվական կայքերից։ Նշվում է, որ արտահանման պատվերը պետք է կատարվի 3 տարվա ընթացքում։
Եվրամիության արտաքին հարաբերությունների և անվտանգության քաղաքականության գրասենյակը անդրադարձել է հայ-ադրբեջանական բանակցություններին և դրանց ընթացիկ իրավիճակին։ Գրասենյակի տարածած հայտարարության մեջ մասնավորապես ասված է. «Մենք կողմերին կոչ ենք անում շրջել թշնամության էջը և շարունակել հաշտեցման ջանքերը կանխելու մարդկային կյանքերի և վնասների հետագա անհարկի կորուստները»։ Եվրամիությունը ողջունում է Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարության կողմից ձեռնարկված բազմաթիվ քայլերը իրենց տարաձայնությունները հաղթահարելու և տարածաշրջանում կայուն և երկարատև խաղաղության հասնելու համար։ Վոլոդիմիր Զելենսկին հայտարարել է, որ չի հրաժարվում Վլադիմիր Պուտինի հետ բանակցություններից, սակայն չի տեսնում Կիևի պայմաններով խաղաղություն հաստատելու Մոսկվայի պատրաստակամությունը։ Ուկրաինայի նախագահը նաև հայտարարել է, որ երկրի հարավում 41 բնակավայր անցել է ուկրաինական ուժերի վերահսկողության տակ։ Կրեմլում Խերսոնից հեռանալը և Դնեպրի ձախ ապ զորքերի վերատեղաբաշխումը նվաստացուցիչ չեն համարում։ Լրագրողների հարցին ի պատասխան ասել է Ռուսաստանի Դաշնության նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը։ Նա ընդգծել է, որ դրանց տարածաշրջանի կարգավիճակը չի փոխվել, դա Ռուսաստանի Դաշնության սուբյեկտ է և օրենսդրորեն այդ սուբյեկտը ամրագրված է և սահմանված։ Այստեղ չկան փոփոխություններ և չեն կարող լինել։ Եվրամիության ապաստանի հարցերով գործակալության մոնիտորինգի արդյունքում պարզ է դարձել, որ այս տարվա օգոստոսին ապաստան հայցողների մեծամասնությունը Թուրքիայի քաղաքացիներ են։ Այս ցուցանիշով Թուրքիան զբաղեցնում է երրորդ տեղը, հաջորդելով Աֆղանստանին և Սիրիային։ Նշվում է, որ միայն օգոստոս ամսին Թուրքիայի քաղաքացիներից ստացվել է մոտ 4600 դիմում։ Բրազիլիայի Մինաս Ժերայս շրջանում ուժեղ կարկտահարության հետևանքով երկրում արտակարգ դրություն է հայտարարվել։ Քաղաքացիական պաշտպանության ծառայությունը հայտնել է 8 շրջաններում ավերածությունների մասին։ Զոհվել է 1, վիրավորվել են ևս մի քանի մարդ, 447 մարդ տարհանվել է։ Այսքանն էին միջազգային նորությունները, Յուրա, ինչպիսի եղանակ է սպասվում Հայաստանում։ Հանրապետության առանձին շրջաններում այս պահին էլ տեղում է առաջին ձյունը, իսկ մնացածի մասին արդեն։ Լավ, շնորհակալ եմ։ Արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում ավտոճանապարհներն անցանելի են Սարավան Զանգեր հատվածում Վայոց ձորի Ջերմուկ, Գեղարքունիքի մարզի Սևան, Գավառ, Մարտունի, Ճամբարակ քաղաքներում և Վարդենյանց Լեռնացքում տեղում է ձյուն։ Վրաստանի ներքին գործերի նախարարության արտակարգ իրավիճակների դեպարտամենտից և Ռուսաստանի Դաշնության արտակարգ իրավիճակների նախարարության Հյուսիսային Օսիայի ճգնաժամային կառավարման կենտրոնից ստացված տեղեկատվության համաձայն Ստեփան Սմինդալ Լարս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար։ Եվ օրվա վերջում եղանակային կանխատեսումների մասին, նոյեմբերի 12-ից 16-ը Հանրապետությունում սպասվում է առանց տեղումների եղանակ, օդի ջերմաստիճանն առաջիկա օրերին էապես չի փոխվի։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը։ Հաճելի հանգստյան օրեր ենք մաղթում ձեզ։